Papi, բարե։ Շատ բարե։ Ո՞նց ես։ Կամած, կամած։ Կամած, կամած։ Այցավտանը։ Ո՞նց է կյանքը։ Կյանքը բնությունը շատ գեղեցիկ է։ Որ նայում ես գեղեցկությունը, բայց ծերությունը ողրաշությունը։ Ծերությունը ողրաշությունը։ Հա։ Իսկ բնության պեն է, եվ չեմ կշտացել, չգիտեմ, 87 տարեկանում, բայց ես բնությունը չեմ կշտացել, լասովածում, ուզում էլ շատ մանջամ, էլ է տեսնամ, են, ուր որ մանը մեկալ են սարերի, էլի կինամ, բայց որ չեմ կարում այդ ծերությունը, ողրաշությունը, իսկ մարդկությունը բնությունից չի կշտանում, բնությունը գեղեցիկ է, ինքը իրան ամեն ինչը արտադրում ու ամեն ինչը գեղեցկությունը կա, ուրախանում ես, հիմա վերես կենեմ գյալու ժամանակ տեսնում ես քո առաջին, պրաստոյը մեծի չէ, թրչկոտ ու մա, նա ուժի բնությունն նա ուրախանում, որ արևա, ինչ որ մի պենճարը մա մի գեղեցկություն ուրախանում է, բայց եթե ձույն է գալիս կամ ինչ, դենում ես ենա քոլինքում ագիս ինչ գոչի կաց, ուժի խիղճը տանջում ավերտես, կենթանի է գուջ ուրածիտա, բայց էլի ուղիղուն է, հիմի մարդկությունը դի է, եթե մարդ ասի ես բնությունից կշտացել եմ, նա սուտ ասում, նա գեղծավոր մարդ է, կարող է ծերությունից կշտանա, բայց բնությունից մարդ չպիտի կշտանա, բնությունը գեղեցկությունը։ Այս քրցավը ես այդ մարդ։